Ադրբեջանը խախտել է օրենքները։ Մենք պարտավորվում ենք նաև այդ օրենքները խախտողին պատժել։ Հակառակ դեպքում Չինաստանի ԱԳՆ մամուլի խոսնակ Չժաուլիցզյանի կոշտ խոսքը։ Երևան Times.com-ը գրում է. ԱԳՆ մամուլի խոսնակ Չժաուլիցզյան. Մենք չենք կարող թույլատրել, որ 21-րդ դարում որևիցե երկիր իր զորքն անարգել մտցնի մյուսի տարածք ու չփորձի նույնիսկ հեռանալ։ Սա ակնհայտորեն խախտում է ՄԱԿ-ի ու միջազգային բոլոր կոնվենցիաները։ Սակայն մյուս կողմից մենք պարտավորվում ենք նաև տվյալ օրենքները խախտողին պատժել։ Հակառակ դեպքում նրանք սպառնալիք են ամբողջ տարածաշրջանի ու աշխարհի համար։ Սա միանշանակ գիտակցում են բոլոր գերտերությունները, բայց միայն ԱՄՆ-ն և Ֆրանսիան են բացահայտ ասում ճշմարտությունը։ Իսկ մենք ճշմարտությունից բացի նաև կանենք մեր գործը՝ պաշտպանել Հայաստանի պետական սահմանը։ Դրանով իսկ կարգել ենք Էրդողանի մեծ Թուրանի ստեղծման գաղափարը։